Պարոն Քրչեն, շատ շնորհակալություն շատ մանրամասն ներկայացնելու համար։ Թերևս բովանդակային այդպես հարցեր երևի շատ խորքային չտան, որովհետև բոլոր դեպքերում ես մենակ աճ էի լսում 31-ից, չգիտեմ, 40, 36-ից 43 եւ այլն 10%, 14%, բայց մի երկու հետաքրքիր ավելի շատ մասնագիտական փաստերի կուզեի անդրադառնալ, մի փոքր պարզաբանում ներկայացնեմ։ Նախ այստեղ եմ նշեմ, որ նախարարությունը էլի սա դրական առումով եմ ասում, ռազմավարություններ ունի, գործող ռազմավարություններ, որոնք ըստ էության շատ կարևոր են ընդհանուր քաղաքականության որոշման եւ այդ քաղաքականության ուղղությամբ գնալու տեսանկյունից։ Այդ ռազմավարություններից մեկը կոչվում է Աշխատիր Հայաստան։ Ռազմավարության ուսումնասիրության արդյունքում մենք այդպես ուղղակի հոդվածների համընկնումներ կարծես թե չկա, բայց դրա փոխարեն թերապես զբաղվածության ոլորտի հետ կապված բազմաթիվ ծրագրեր կա։ Կուզեի ներկայացնեիք արդյոք այն ծրագրերը, որոնք որ իրականացվում է այս պահին զբաղվածության ոլորտում, եւ այն բյուջետային տողերը, որոնք որ կան 23-ի համար, այս ռազմավարությունը արտացոլում են թե ոչ, եւ որ այո, որքանով է համապատասխանությունը այդտեղ կայանում, սա առաջին հարց։ Երկրորդ հարցը մի փոքր հետաքրքիր է եւ ինձ թվում է միգուցե նաեւ վերանայման կարիք ունի։ Մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում ծնելիության խթանման հետ կապված, բայց 23-ի համար փաստացի ավելի արդյունքային ցուցանիշներում 36,000-ից մի փոքր ավել երեխայի ծնունդ է դրված, այնինչ 22-ի համար 37,000-ից մի փոքր ավել է եղել։ Ենթադրում եմ, որ այս ծրագրերը, որոնք որ մենք իրականացնում ենք, ընդհակառակը պիտի 37-ը երևի բերեին, օրինակ 38,000-ի, այսինքն ենթադրում եմ, որ կատարվող ծրագրերի արդյունքում մենք պետք է ավելի շատ ծնելությունը պիտի ավելի արագանա կամ ավելի շատանա։ Այս բարձաբանումը կխնդրեի տայիք, ինչն է պատճառը, որ մենք կանխատեսում ենք 1,000-ով ավելի պակաս ծնունդ, միգուցե կա որոշակի օբյեկտիվ պատճառ, որը այս պահին ես չեմ նկատել, եւ երրորդը խնդրեի ներկայացնել, որն է պատճառը, միգուցե օրենսդրական փոփոխություն է եղել, ուշադիր չեմ եղել, որ հղիության եւ ծննդաբերության համար նպաստ ենք տրամադրում, այդ օրերի քանակը 1.8 միլիոն օր է, կարծեմ դարձել է միանգամից 4 միլիոն, ըստ արդյունքային ցուցանիշի, որն է պատճառը, որ այդպիսի մեծ աճ է արձանագրվել։ Վերջի հարցերը ավելի հետո մանրամասն ենք։ Շատ լավ։ Լավ, առաջի հարցը Աշխատիր Հայաստան ռազմավարության, ասեմ, որ Աշխատիր Հայաստան ռազմավարությունը դա ավելի համակարգային եւ հովանոցային ռազմավարություն է եղել, այնտեղ ավելի շատ ներկայացված են եղել խնդիրներ, ներկայացված են եղել ըստ էության լուծման ուղիներ, եւ դա ավելի շատ հայեցակարգային փաստաթուղթ է եղել, եւ ըստ էության այդ ռազմավարությունը ոչ թե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ռազմավարություն պետք է լիներ, այլ դա պետք է լիներ մի ռազմավարություն, որին պետք է անդրադառնային նաեւ այլ ուրեմն նախարարություններ։ Այդ ռազմավարությունը, քանի որ հայեցակարգային է եղել, այնտեղ կոնկրետ բյուջետային տող նշված չի եղել, հետեւաբար նաեւ բյուջետային հստակ ծրագրեր ներկայացված չեն եղել։ Բայց ես կարող եմ ասել, որ Աշխատիր Հայաստանի այսպես ռազմավարության գաղափարաբանությունը, փիլիսոփայությունը հեռու չէ այն ռազմավարությունը, որ ռազմավարության փիլիսոփայությունից, որը հիմա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը մշակում է, եւ հուսով ենք, որ եկող տարի արդեն 2022 թվականի հունվար-փետրվար ամիսներին մենք ուրեմն կունենանք, որտեղ արդեն հստակ կարողանանք եւ ծրագրեր բխեցնել, կարողանանք եւ ուրեմն
անդրադառնալ բոլոր այն խնդիրներին, որոնք որ նշված են օրինակ այդ աշխատիր Հայաստան ռազմավարությունում։ Դուք նշեցիք, որ նախարարությունը, այո, գործող ռազմավարություններին զուգահեռ նաև նոր ռազմավարություններ են մշակում։ Մենք հիմա գտնվում ենք մի շարք ռազմավարությունների մասով, այսպես նոր սկզբից ստեղծելու փուլում, ժողովրդագրության ռազմավարությունը, սոցիալական պաշտպանության ոլորտի հովանոցային ռազմավարությունը և աշխատանքի և զբաղվածության ռազմավարությունը, որտեղ պետք է անդրադարձ կատարվի կյանքի բոլոր այսպես ցիկլերում գտնվող մարդկանց, հնարավորություն տալ, որպեսզի աշխատանքի միջոցով կարողանան դուրս գալ կյանքի դժվարին իրավիճակից։ Այնտեղ թիրախները ուրեմն տարբեր են, բայց պետք է ասեմ, որ մենք այսպես միջգերատեսչական մոտեցումը դրել ենք, և կրթական կոմպոնենտը կա, և առողջապահական կոմպոնենտն է ուրեմն շատ կարևոր։ Հետևաբար աշխատիր Հայաստան ռազմավարությունը չի ունեցել բյուջետային որևիցե այսպես տրամաբանություն, այն ավելի շատ եղել է համակարգային և քայլերի հաջորդականությունը նշմարող հայեցակարգային ուրեմն փաստաթուղթ։ Ձեր երկրորդ հարցը, որը որ վերաբերում էր ծնելությանը, մենք ավելի հստակ ծնելության առհասարակ ժողովրդագրական քաղաքականությանը վերաբերելի ուրեմն ծրագրեր կունենանք, երբ որ մյուս տարի կհաստատենք ժողովրդագրության ռազմավարությունը։ Ասեմ, որ սա նույնպես սա, միայն մեր ընկալումն այն է, որ ժողովրդագրության ռազմավարությունը Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ռազմավարությունը չի, այլ Հայաստանի Հանրապետության կառավարության ռազմավարությունն է, որովհետև ժողովրդագրությունը այնպիսի մի ոլորտ է, որը ըստ էության ենթադրում է միջգերատեսչական և բազմավոլորդ մոտեցում, սկսած կրթության, ենթակառուցվածքների, էկոնոմիկայի, տարբեր ոլորտներ այստեղ անելիք ունեն, և մենք բավականին հավակնոտ ուրեմն ռազմավարական փաստաթուղթ ենք պատրաստվում ներկայացնել։ Ասեմ, որ նաև միջազգային հեղինակություն ունեցող հետազոտական կենտրոնների հետ ունենք պայմանավորվածություն, հուշագին մասնարապես Ավստրիայի Վիտգենշտայնի դեմոգրաֆիական ինստիտուտը, որ պետք է մեր փաստաթուղթը ներկայացնենք այնտեղ քննարկման, և առաջատար համաշխարհային նշանակության մասնագետները պետք է իրենց կարծիքը տան։ Կրկին, եկող տարվա սկզբին արդեն մենք կարողանանք նշմարել այն ծրագրերը, որը մեզ հնարավորություն կտա անդրադառնալ Հայաստանի Հանրապետության առջև ծառացած դեմոգրաֆիական խնդիրներին։ Այս փուլում իրականացվել է ուրեմն այսպես կոչված country review-ն, որը ենթադրում է, թե ինչպիսի պատմական նախադրյալներ կան, որոնք որ հանգեցրել են մի շարք ուրեմն խնդիրների։ Իսկ մասնավորապես ձեր ավելի կոնկրետ անդրադառնալով ձեր հարցին, աճը նախորդ տարվա ծնելության և այս տարվա պակասը, դա պայմանավորված է, գիտեք, յուրաքանչյուր հասարակն է, թե մենք նայենք պատմությունը, պատերազմներից հետո որոշակիորեն կա այսպես ծնելության աճ, անգամ երբ որ հիմա մենք ուսումնասիրում ենք ժողովրդագրական միտումները և նայում ենք պատմական կոնտեքստում, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, հիմա երբ որ մենք քննարկում ենք ժողովրդագրական խնդիրները, նայում ենք այդ պատերազմից հետո այսպես կոչված այդ բեյբի բումի ազդեցությունը։ Հետևաբար, երբ որ 2020 թվականի 44-օրյա պատերազմը եղավ, դրանից հետո արձանագրվել է ծնելության որոշակի աճ, բայց այդ տեմպը ընկնելուց հետո դա շատ արագ չի վերականգնվում, հետևաբար մենք մեր ծրագրերում ուրեմն ավելարկումներ ենք իրականացնում, դուք տեսաք և բնակարանային երեխա ունեցող ընտանիքների ծրագրում, ինչպես նաև մենք սահմանամերձ բնակավայրերում բնակարան ձեռք բերելու հնարավորություն ենք տալիս մարդկանց, որը նույնպես նպաստավոր պայման է, որպեսզի մարդիկ որոշում կայացնեն ամուսնանան, և այդ բնակարանի խնդիրը իրենց համար չի լինի, բայց երրորդ և հաջորդ երեխայի 50,000 դրամը և այլն, բայց մենք ավելի հստակ ռազմավարական փաստաթուղթ ունենալուց հետո ավելի հստակ քաղաքականություններ կունենք, միգուցե հետազոտությունը ցույց տան, որ մենք պետք է, չգիտեմ, որոշակի լավարկումներ անենք, տեխնիկական բնույթի փոփոխություններ անենք, նոր ծրագրեր առաջարկենք, և ուզում եմ ընդգծել նախարարության կապչունի ցանկացած ուղղություն, երբ որ մենք նոր ծրագիր ենք իրականացնում, անպայման ժողովրդագրական կոմպոնենտի վրա ուշադրություն ենք դարձնում, և ես ուզում եմ, որ ես ընկալումը ևս մեկ անգամ հնչեցնեմ, որ ժողովրդագրության քաղաքականության
ան պատասխանատուն միայն աշխատանքի է սոցիալական հարցերի նախարարությունը չի, այլ փաստաթուղթը, որը որ մենք ընդունենք, դա կլինի Հայաստանի Հանրապետության կառավարության ժողովրդագրության քաղաքականությունը, այդտեղ ավելի Շնորհակալություն, արձագանք ունեք, պարոն Պապյան։ Ես պարոն Խաչատյանը հավելում ունեմ։ Հա, վերջին հարցի հետ կապված։ Եթե թույլ կտաք, ինչպես իրավացիորեն նշեց պարոն նախարարը, պատերազմից հետո եւ ցանկացած աշխարհում տեղի ունեցած պատերազմների հետևանքը որոշակի այսպես սպասումային եւ անվտանգային միջավայրում, հա, բացասական այդ էմոցիաների հետևանքների պատճառով ծնելության անկում է լինում, այսինքն համեմատած միջպատերազմյան շրջանը, բայց որոշակի ժամանակ անց, տարիներ անց այդ աճը շատ ավելի կտրուկ է լինում։ Հիմա եթե նայենք թվային պատկերով, մենք 21 թվականի առաջի կիսամյակում եւ մասնավորապես մինչեւ մայիս ամիսը, այսինքն մինչեւ պատերազմը հղիացածների մասով, բավականին մեծ աճ ունենք ծնելության, այսինքն մինչեւ 8-9%-անոց նախորդ տարվա նույն ժամանակահատված, եթե համեմատած, աճ ենք ունեցել, բայց արդեն պատերազմ եւ դրանից հետո անկումը էական է եղել, եւ դրա պատճառով 21 եւ 20 թվականի համեմատությունը ընդամենը 0.4%-անոց աճ ենք ունեցել, բայց մի հետաքրքիր փաստ կա, որ կուզեի նշել, դա նաև մեր իրականացվող ծրագրերի արդյունք է, կարծում ենք, որ փոխվել է կառուցվածքը, այսինքն երրորդ եւ հաջորդ երեխաների թիվը այս նույն ընդհանուրի մեջ աճում է, բայց առաջինի երկրորդը սկսել է նվազել, կարծում եմ մեր մշակող ռազմավարության շրջանակներում նաև այս փաստին պետք է ուրեմն ուշադրություն դարձնենք, շնորհակալություն։ Շատ փոքր էլի, եթե կարելի է, երրորդ հարցը պարզապես ուրեմն հղիության եւ ծննդաբերության արձակուրդի իրավունք ունեցող անձինք այդ շահառուների ընտրության չափանիշն է եւ հղիության եւ ծննդաբերության արձակուրդների թիվը այստեղ օրերը 1,438,000, 1,500,000, 1,700,000, 1,700,000 եւ միանգամից 4,700,000-ի կարգի կա եկող տարվա համար կանխատեսվում ըստ արդյունքի չափորոշիչների։ Սա տեխնիկական վրիպակ է, թե ինչ որ օրենսդրական փոփոխություն է եղել։ Պարոն Պապոյան, կարծում եմ, չէ, օրենսդրական էական այնպիսի փոփոխություն չենք ունեցել, որ ազդի, չգիտեմ, թվային մասը մի հատ կճշտենք, ձեզ առանձին կներկայացնենք, կարծում եմ տեխնիկական։ Շատ լավ, երևի տեխնիկական խնդիր է, խնդրեմ նայեք ուղեկել։ Շնորհակալություն։